Ակնկալված արդյունքը չի տվել, գոնե թվերը ցույց չեն տալի, որ մենք ունենք շինարարական բում մարզերում, խոսքը չի գնում Երևանին հարակից, երբ ասենք Աբովյանից ավելի հեշտ է հասնել Քանաքեռ, քան Քանաքեռից Երևան։ Ուստի ես այս նախաձեռնությունը կարող եմ գնահատել որպես մեգատրենդի շուկայի նվազման, շինարարական շուկայի նվազման առաջին զգուշացում։ Տնտեսությունը, տնտեսական աճը, որի մասին վաղ կխոսեն և դիֆերամբներ կձոնեն, հիմնված է եղել շինարարության վրա, ոչ արտանելի շինարարության վրա, որը հասել է հագեցման կետին և մեզ սպառնում են բավականին ծանր օրեր նվազող տնտեսական աճով։ Շնորհակալություն։ Էդուարդ Աղաջանյան։ Կարևորը որ տնտեսական աճով, պարոն Խաչատրյան։ Համեցեք։ Չեք կարողանում էլի ասեք, ասում եք տնտեսական, նվազող տնտեսական աճ։ Ես կորոշեմ, պարոն Խաչատրյան։ Չէ, ես կորոշեմ, պարոն Խաչատրյան, եւ տեղից չխոսաք, պարոն Խաչատրյան։ Եվ պարոն Խաչատրյան, խնդրում եմ տեղից չխոսել եւ չմիջամտել իմ աշխատանքին։ Համեցեք։ Պարոն Խաչատրյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում եւ խնդրում եմ այլևս չմիջամտել իմ աշխատանքին։